Զավանջ, խղճի դատաստան, ուժեղ մարդիկ ընդունում են վախը միայն ուրիշի մեջ։ Գեղեցիկ գլխում նոր դավեր են ծնվում, հնազանդ սիրտը հնազանդ է մնում մինչև վերջ։ Կյանքը շարունակվում է, իսկ թակավորության գործերը ամեն ինչ որոշվում է սիրային կապով։ Եթե թակավորն ընկնում է, պետք է արագ կողմնորոշվե, բայց… Confitebimur tibi deus. Confitebimur et invocabimus nomen… Ապել պետք չէ։ Ատելությունը երկսայլի սուր է, մի օր կդառնա դեպի քեզ։ Հին մեղքերը ջրով չես մաքրի, հատուցումը կյանքի գնով, գինը ընդամենը 20 ֆունտ։ Թյուդորները 21 TV, եթերում երկու շաբթից 5 շաբթի, ժամը 22:50-ին։